Buongiorno, grazie, grazie, grazie. Ես ինձ լավ եմ զգում, ես շրջապատված եմ արժեք ավորի։ Բարովեկա, դուք զգացեք ձեզ ինչպես տեսանի։ Հրաշալի ագիտեք, ես դուք ու պեսպես եմ պատկերացնում։ Ուստենք ինչ-որ զգացողություն ունեմ, որ մենք շատ մտերիմ ընկերուհին էրենք դարնալ։ Սա էլ ոպել, յար մարգ է։ Շնորհավորում եմ։ Նորը մի մնոտ ժամացույցն է, հետքիս։ Շնորհավոր, շնորհավորում եմ։ Հարսը սարս Մալենան և աղջիկս Ադրիանը։ Իդեալական ընտանիքա, սիրում եմ ձեզ ընտանիքներ։ Ինչի՞ք ենք կաններ, դուք եկեք գնամ ես հետ մեր տունը։ Սիրում եմ էլի, երբ որ մեր կատեգորիայի մարդիկ են մեր տուն ջուր գալի, մենք եկեք գնամ, ով ուզմա կարող եմ մեզ միանալ։ Համեցում։ Աղջիկը դու եմ գրիալում եմ։ Չէ։ Սե, երկես չեմ ների, եթե այդ գեղեցկույին իմ հարցը չդարձամ։ Ես չեի ուզում գայի, Ստեփան պապանից ինչ որ գցել, գնանք, եկանք հետո։ Համոզվա, թաղման տրամադրությամբ ծնունդ ես եկել։ Թե ինչի ես նրանց հետ տալի առնում, մարդման չի հասկանում, թե սա ինչ ես ուզում, ինչի ենք եկել։ Նայի ինչ չի կեմ բակունեն, արի մեր համար մի քիչ քայլենք։ Չենք կարող կարել, որովհետև տենց Ադրիանա մեզ առաջ չի լինի, ես ինյան պետք եմ միշտ հետևեմ։ Միկա, Ադրիանան մեծ աղջիկա, թո հանգիս շնչի, եղ կա։ Մարենա ճան, թո հանգիս շնչի, բայց այդ ուրոդից հեռու թոք շնչի։ Ինձ եմ սիրում, որ մենք իրա ջոգում ենք ճանք։ Այդտղա մարդում ման կվերաբերվես, որ իրտը գրավել։ Ախրտան, դու կոսրտակերի վրան կաղտատ են, հեսքը, մեզ արդեն իմ, արդեն իզով եմ արդենքը ասմա։ Դե գնա, հիրացիրի, սա երացիրի, լա։ Չմայ ուտես հատ ասմ առաջնը ռոժորը։
La patka patak hanamin eren şun gel ha. Over it.